Բարև ձեզ նորից։ Մենք գտնվում ենք Life Armenia YouTube-ի անալիքի ուղիղ եթերում եւ ձեզ հետ եմ նորից ես Ամալյան ու մենք դեռ շարունակում ենք One Way Tour-ի հետ մասնակցել մեր շատ հետաքրքիր tour-ին։ Այս պահին մենք գտնվում ենք Արենի գինու գործարանում եւ մենք զրուցելու ենք Արենի գինու գործարան տնօրեն Տիգրանի հետ։ Բարև ձեզ Տիգրան ջան։ Այս պահին մենք ինչ process-ի ենք ականատես լինում։ Հիմա խմորման process-ը ավարտվել է, գինու այն մնացած մասը, որ մնում է տանկերի մեջ, դա հիմա պրեսի ենք տալի երկրորդ խմորման թողնելու երկրորդ խմորման համար։ Մի փոքր կպատմեք գործարանի մասին, երբ է հիմնադրվել։ Գործարանը հիմնադրվել է 1994 թվականին Սիմոյան ընտանիքի կողմից։ Հիմնականում վերամշակում ենք տեղում արտադրվող արենտեսակի խաղողը, Արենիի եւ Հարակից գյուղերի աճող արենտեսակի խաղողը, դրանից ենք ստանում մեր կարմիր, վարդագույն գինիները, ունենք արտադրում ենք նաեւ սպիտակ գինի, հիմնականում խարջի ու մսխալի խաղողներից։ Ու մրգային գինների տեսականի էլ ունենք, նռից, բալից, որը մի քիչ ավելի իրանք քանակով ավելի շատ է Հայաստանում եւ Արցախի Հանրապետությունում։ Այստեղ բոլորը գինի է, չէ՞, արտադրվում։ Հիմա այստեղ հիմնականում խմորման process-ը մի մասը այնտեղ մի երկու բաներից մեր կողմը արդեն իրանք պատրաստի գինի են, բայց հիմնականում խմորման process-ն է ստեղ արվում, գինին ստեղ պատրաստի գինին։ Եթե կարող ենք մի քիչ առաջանալ։ Եկեք։ Իսկ մոտիկից տեսնենք էլ այդ process-ը։ Այսի երկու առաջ բանալած ժարտված խաղողն է, արդեն սրա այս երկուսի մեջ խաղողն է, որ հիմա խմորման process-ն է գնում։ Այս երկու արդեն ավերջացա, հիմա արդեն հիմնական գինու հիմնական մասը արդեն համել ենք, այսի նստում ենք մի հատ էլ իրան պրեսով ճնշելու ու ավելի իրանից լրիվ հյութը քամելու համար։ Շատ հետ, այդ ոնց հասկացեք, կարմիր գինի է, չէ, բոլորը։ Հա, սրանք հիմնականում կարմիր են ստեղ, սպիտակը ընդեղ արդեն պատրաստ է, սպիտակը ավելի շուտ են գործողություն անում, սպիտակի ու վարդագույնի համար գործողություն ավելի շուտ է արվում, ինքը մի քիչ ուրիշ ավելի, ուրիշ մեթոդով է արվում, հա։ Շատ հետ է քիրա, այս գինին, որ հիմա պատրաստում են, երբ հավաճարկի հանվելու։ Այսի գինի պատրաստի արդեն մոտավորապես երևի հունվար, փետրվար ամիսներին։ Սպիտակն էլ այդ ժամանակ, վարդագույնը մի քիչ ավելի ուշ, արդեն երևի մոտավորապես արդեն մայիս ամսին մոտավորապես վարդագույնը արդեն պատրաստ։ Այսինքն մյուս տարվա սկիզբ այստեղ գտնվող բոլոր գինիները գնալու։ Այստեղից արդեն պատրաստի գինին տեղափոխել ենք մառան, այս համառանն է ձեզ ցույց տա, մեր մառանում այնտեղ արդեն պահվում է պատրաստի գինին, հնեցման process-ն է դեգնում, որը որ պետք է տակարի մեջ հնեցնել, արդեն տեղափոխում ենք մառան։ Երևի գնանք մառան, մառանը տեսնենք։ Բոլոր գինիներն են քնեցնում, թե։ Չէ, դա հիմնականում տակարի մեջ պահում ենք, տակարում, հա, տակարում հնեցնում ենք իրանց մեծ մասը, այս մի ամենակիչը մոտավորապես մի 2 տարի մնում է տակարի մեջ է հնեցվում, էլի։ Այստեղ մի վարկ եմ ես ասում, ես նասոս որ մի ասում։ Ահա։ Ես հիշեցնեմ, որ մենք գտնում ենք Արենի գինու գործարանում, մեզ հետ հենց նոր զրուցում էր եւ շտով շարունակելու է զրուցել գործարանի տնօրենը Տիգրանը, որը մեզ ցույց տվեց այս պահին մենք տեսանք ինչպես են գինին պատրաստում ու այն գինին, որը մենք այս պահին տեսանք ինչպես են պատրաստում, մի քանի ամսից, այսինքն մյուս տարվա սկիզբ արդեն կհանվի վաճառքի եւ դուք կարողանեք այն գնել եւ փորձել։ Տեսակ ստեղծումը կփորձեք համը հետո։ Հիմա գնում ենք մառան։ Ու եթերում ենք։ Հա։ Ու եթերում ենք, ասես։ Օգու արտադրություններ ունենք։ Հա, օգու։ Հա, օգին այնտեղ առանձին գործողություն է արվում, այսպես։ Բայց մենք ուզում ենք բաքի դերել ու անտենա, որ ուղի եսը մնա։ Հա։ Ստարտը մեր խմորման process-ն է գնում, հա, հայոց։ Հնեցման process-ն է գնում։
Տակառների ու կարասների մեջ են գինին հնեցնում, կարասների մեջ ու տակառների մեջ պահում է միջև 5 տարի, դրանից հետո արդեն շշալեցնում, եթե պետք է ավելի շատ հնացնենք, արդեն շշալեցված տարբերակով այնտեղ կարաք տեսնեք, ես այնտեղ էլ ցույց կտամ. Կարասներում կոնկրետ էս հայկական ավանդական տարբերակն է, իրանք էս կարասները մենք հավաքել ենք, գնել ենք Հայաստանի տարբեր շրջաններից, հիմնականում Շիրակի մարզից, մեկ էլ Օշականից, Արագածոտնի մարզ։ Իրանք 50-ից մինչև 100 տարեկան մոտ կարասներ են, 5 կարասներ են։ Օրինակ այս առաջինը 1906 թվականն է, հիմա որ այս նկարները իրանց վրա նոր են նկարել, էսթետիկ տեսալու համար, բայց իրանք հին են։ Այս օրինակ 1906 թվականի կարասը, գինին լցվում է մինչև վերևի մասը, վերևից փակվում է բանով, պարաֆինով, պարաֆին ենք ասում դրան, պարաֆինով։ Հին ժամանակներում այդ պարաֆինի փոխարեն ուրիշ բան են օգտագործել, ու հին ժամանակներում բացի գինին պահելը, գինին պատրաստելել են կարասի մեջ, ես մեր գյուղից մոտավորապես մի կիլոմետր, մեր գործանից մի կիլոմետր հեռավորության վրա Արենի մեկ քարայրն է, որտեղ սենց նման կարասներ ընդեղ նկարացրել են, արդեն տեսել եք։ Դուք առաջանանք այնտեղ շալացված տեստում եմ ոնց է։ Արդեն ասեց 94 թվականին է հիմնադրվել, հիմնականում մեր հիմնական արտադրանքը Արենի տեսակի խաղողից պատրաստված 4 կարմիր Արենի ու մի փոքր հատված արդեն կիսակաղցր, կիսաչոր գիններն է, բայց հիմնական մասը մեր կարմիր 4 գիններն են, որ պատրաստում ենք մեր։ Այստեղ որը տեսնում եք, բոլոր հնեցման դրվածները բոլորը կարմիր 4 գիններ են, այստեղ մի փոքր ռեզերվ փորձում ենք ստանալ սպիտակը, ուզում ենք տեսնանք իր հետ ինչ կկատարվի, հələ որ պահում ենք փորձնական շրջանում այդ 19 թվի սպիտակ 4 գինին է։ Այս արկղերի մեջ էլ արդեն մեր գործանի առաջին արտադրանքն է, նա 94 թվականից։ Հա, իրանք տենց պահում եք։ Մենք պահում ենք, հաճախ։ Սրանք 94 թվականի 94 թվի բերքի գինին է, իրանք պահվում են շշում 97 կամ 8 թվից, այս իսկ հիմա եթե ունեք ուզենք իրանց բացեք, խմեք իրանց համը։ Հուսով եմ լավ գիններ են, այդպես ճիշտ ասած չեմ փորձել։ Դե բերցեք, փորձեք։ 94 թվից պահում եմ, բայց այն ժամանակ ես ինչ որակի խցան են օգտագործել, ինչ որակի շիշ կամ մակրություն ինչ ա եղել չէի, բայց պիտի որ լավը լինի։ Եկեք այն մասնակցենք ստամ ձեզ։ Իսկ կոնյակ չեք արտադրում։ Ստակալելի գինու հնեցման հնեցման պրոցեսն է գնում տակառներում, ու արդեն ստեղ հիմնականում 2001 թվից բարձր գինիներն են, 2001-ից դեպի 22 թիվա իրանք էլի շշալցված, դրված է էլի հնեցման, հնեցնում ենք, հետո տենց իրանք ներողություն, Ադավ ջան, մենք Արենի գինուգործարանում ենք, հիմա տեսնում ենք իրենց հնեցված շշերը, ու ամեն պոլկայի տակ գրած է, թե որ թվականի են իրանք, ըհը։ Եկի գնանք, մենք հանդես սրամ եղել եք։ Որտեղ։ Մենք արդեն աղջիկները ստեղ։ Հա, մենք աղջիկների մոտից ենք եկել, ասենք տենց պրոցեսը տեսնենք, հետո նոր անցնենք համտեսի։ Դա արդեն մեր համտեսի սրանը։ Մենք հետ ենք մենք տեսանք գինու։ Կարեք երկրորդ հարկում են։ Մեզ արդեն ստեղ ասեցի։ Ես արդեն ներողություն գործում։ Շնորհակալ եմ շատ, Իգրան ջան, տեսնում։ Հիմա տեսանք գինին ինչպես էր պատրաստում, հիմա այս պահին կարող ենք տեսնել ինչպես են այստեղի հյուրերը փորձում այդ գինին։ Հիշեցնեմ, որ մենք գտնում ենք Life Armenia-ի YouTube կանալիքի ուղիղ եթերում, ձեզ հետ ես Ամալյան, մենք գտնում ենք Արենի գինու գործարանում, որտեղ գործարանի տնօրեն Տիգրանը մեզ ցույց տվեց ամբողջ պրոցեսի գինու պատրաստման, թե մառանները, թե ինչպես են տակառներում պահում, ինչպես էին այս պահին գինին արտադրում, որը որ շուտով հանվելու է վաճառքի, նաև տեսանք ինչպես են հյուրերը գործարանի այս գինին փորձում։ Հիշեցնեմ, որ այս հրաշալի օրը ու այս հնարավորությունը մեզ ընդառել է One Way Tour-ը, շատ շնորհակալ ենք One Way Tour-ին, որ այդպեսի հաճելի ու նասիշնի հայերեն բառը չգիտեմ, բայց լավ, հագեցած օր ապահովեց մեզ։ Մինչդեռ հանդիպումներ, անպայման բաժանորդագրվեք մեր բոլոր ալիքներին, թե YouTube-յան, Facebook-յան, Instagram-յան, ու այն զանգի նշանը հանկարծ չմոռանաք, որ ոչ մի բան բաց չթողնեք։